Այստեղ եմ ավելի շատ ներկաներին առաջարկելու համացանցում առկա խնդիրների վերաբերյալ ոչ թե այսպիսի առանձին փոքր նախաձեռնություններով հանդես գալու համար, այլ եկեք միավորվենք շահագրգիր կողմերով և այնպիսի հիմնարար նախաձեռնությունների շուրջ, որով որ կաջակցենք ցանցային օգտատերերի և պրովայդերների կողմից օրինակ տեղեկատվության ազատ գրագետ տարածման ու պաշտպանությանը։ Նպաստենք ցանցային չեզոքության հիմնարար սկզբունքների ապահովման և բաց կառավարման զարգացմանը։ Այսինքն մեր ջանքերը պետք է ավելի շատ ուղված լինեն համացանցում տեղեկատվության ազատ տարածմանն ու հասանելիության և ոչ թե անհայտների բացահայտմանն ու պատժամիջոցներին։ Անշուշտ համացանցը շատերի համար անհարմարություն է ստեղծել և այս պարագայում կարելի ասել հիմնականում այդ անհարմարությունը ստեղծում է հանրային անձանց համար, ովքեր այս միջավայրում բավարար ռեսուրսներ չունեն վերահսկելու ողջ դաշտը և կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունն էլ չկա։ Մյուս կողմից պետք է հստակ հասկանալ, որ համացանցը մի միջավայր է, որ հնարավորություն տվեց բոլորին, յուրաքանչյուրին ունենալ այն ազատ արտահայտվելու հարթակը, որը մինչ այս միջավայրը ունեին լրատվամիջոցները կամ օրինակ գովազդային գործակալությունները։ Իմ կարծիքն է, որ համացանցի վերաբերյալ ցանկացած նախաձեռնություն, լինի օրենսդրական կամ ինքնակարգավորիչ, չպիտի ունենա բացասական կամ ռեպրեսիվ բնույթ։ Այս օրինակից այդպիսի ազդակ ստացավ հավանաբար ցանցային հարությունը և դրա համար էլ անմիջապես ինքնապաշտպանության մեխանիզմները գործեցին։ Եկեք փորձենք հասկանանք մեր տարածաշրջանում ինչ է կատարվում։ Հարևան Թուրքիայում վերջին շրջանում մեկ շաբաթվա տարբերությամբ հակվեցին YouTube-ը, Twitter-ը և արդյոք արդարացվեց նույն կառավարության կողմից այդ արգելափակումը։ Նրանք ստացան հակառակ էֆեկտ և արդյունքում այն լուրը, որը որ փորձում էին կասեցնել, տարածվեց ամբողջ աշխարհում և տարածվեց նույն Թուրքիայում։ Ադրբեջանում այս պահին 4 բլոգեր կալանավորված են և հիմնական պատճառը եղել այն, որ իրենք պարզապես փորձել են իրենց կարծիքը արտահայտեն կամ թե չէ, իրենց վերաբերմունքը արտահայտեն Ադրբեջանի կառավարության և իշխանության, այդ թվում նաև նախագահի գործունեության վերաբերյալ։ Վրաստանն էլ ունի խնդիրներ, այսինքն կառավարության փոխվելուց հետո մենք տեսանք, որ այնտեղ աղմկարույց գործեր հնչեցրեցին լրտեսության պաշտոնյաների և գործարանների վերաբերյալ, այդ թվում նաև համացանցի միջոցով։ Իրանի մասին ես այս պահին խոսելու հավանաբար այդքան էլ առիթ չկա, որտև այնտեղ ամբողջությամբ համակարգվում է ուրեմն ինտերնետ տեղեկատվության հոսքերը, 40 միլիոն օգտատեր կա, որոնք որ սահմանափակ ուրեմն օգտվելու հնարավորություն ունեն և պատժվում են նրանք, ովքեր հանկարծ կառավարության վերաբերյալ որևէ այլ ընտրանքային արտահայտություն կանեն։ Ինչու եմ ուզում այս ամենը շեշտել, որովհետև տեսեք, օրինակներս ես հատուկ չեմ ընտրել, այլ սրանք այն օրինակներն են, որոնք պարզապես կան և այդ բոլոր օրինակները հիմնված են այն դեպքերի վրա, որոնք որ այսինքն պատժամիջոցները, արգելափակումները հիմնականում տեղի են ունենում այն դեպքում, երբ կառավարության դեմ ուղված արտահայտություններ են անում օգտատերերը։ Արդյոք ընդունելի է դա մեր կողմից, կարծում եմ չէ։ Եվ որպես տարածաշրջանում ցավում եմ, ժամանակը սպառվեց, սակայն վերջին խոսքն էլ ասեմ, և նաև տարածաշրջանում, քանի որ մեծ դեր ունի նաև Ռուսաստանը, Ռուսաստանի պարագայում ասեմ, որ վերջին շրջանում 21 օրինագից այս պահին կա շրջանառության մեջ դումայում, որոնք որ այս կամ այն կերպ վերաբերվում են համացանցին, սակայն փորձագետները արդեն ասում են, որ բացի մեկից մնացած բոլորը բացասական ազդեցություն են ունենալու, թեպետ հիմքում դրված է, որ օգտատերերի պաշտպանությանն է վերաբերվում և այլ։ Այս առումով ես անկեղծ շեշտում եմ, որ այն քննարկումը, որ այստեղ ծավալվել է, չափազանց կարևոր է, և ես կրկին կոչ եմ անում, որպեսզի այս շահագրգիռ կողմերը, որոնք այստեղ հավաքված են, գումարած նաև ՏՏ ոլորտի մասնագետներին, պրովայդերներին, անհրաժեշտ է հաջորդ անգամ հրավիրել և միասին փորձենք քննարկել, որպեսզի տարածաշրջանում կարողանանք մեր դիրքորոշումը, այսպես ասած, ավելի բաց ձևով ներկայացնենք համացանցում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Սուրեն։